Նախ իմ առաջի հարցի հետ կապված եւս մեկ անգամ փաստվեց, որ հայտնի զրպարտիչը, ստախոսը, որ դատարանի վճռով պետք է ներողություն խնդրի հայեղափոխական դաշնակցությունից, հերթական սուտը, կեղծիքը, մոլորությունն է տարածել մեր հասարակությանն ու հանրությանը, ահավասիկ պարոն Մկրտչյանի պատասխանը, որ տրվեց այս ամբիոնից ասելով, որ նման բան գոյություն չունի։ Փաստորեն նման ստախոսները, սրիկանները պարբերաբար հանրությանը մոլորության մեջ են գցում, ոչ միայն կուսակցությունների անունը արատավորելով, այլ մեր երկրի բարի համբավը, պատիվը արատավորելու հետ կապված, եւ ես կարծում եմ, սա լրջագույն խնդիր է, եւ կարծում եմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեր գործընկերները, որոնք բավականին մտերմիկ հարաբերություններ ունեն սույն անձի հետ, պետք է համապատասխան հետևություններ անեն, կարգի հրավիրեն մի մարդու, որը Հայաստանի Հանրապետության հեղինակությանը մեծ հարված է հասցրել, ասելով, որ Հայաստանի Հանրապետության արտաքին հետախուզական ծառայությունը չեմ ուզում անունը գովազդեմ, բոլորին պարզ է։ Եթե պետք է կարող եմ ասել, մեր խնդիր չկա, ով որ չի հասկացել, իմանան, որ Արման Բաբաջանյանի մասին է խոսքը, եւ դուք պետք է, պարոն Քոչարյան, կանչեք այդ անձին եւ, ասես ասած, իր սանձերը քաշեք, որովհետեւ չի կարելի Հայաստանի Հանրապետության հեղինակության հետ այդպես խաղալ։ Եվ նաև իրապահ մարմինների ուշադրություն եմ ուզում հրավիրել նման ուրեմն դեպքերը կանխելու ուղղությամբ։